Բարև ձեզ հարգելի ունկնդիրներ, նախ շնորհակալություն դիտումների և կարծիքների համար։ Այժմ ինչպես խոստացել էի ներկայացնեմ, թե ինչ եղավ Շարմազանովի կազմակերպած շոուից հետո Սևան քաղաքում։ Իրենց հանդիպումից հետո նույն հրապարակում ես կազմակերպեցի հանդիպում ընտրողների հետ։ Չնայած անձրևային եղանակին հանդիպան են եկել բազմաթիվ մարդիկ, սևանցիներ։ Հանդիպում անցավ շատ ջերմ մթնոլորտում։ Ես այդ հանդիպան ընթացքում հիմնականում պատասխանել եմ այն մեղադրանքներին և հարցապնդումներին, որոնք հնչեցվել են իմ հասցեին, մյուս թեկնածուի հանդիպումների ժամանակ։ Հանդիպումը տեսագրվում էր Սևան հեռուստատեսության կողմից։ Նույն օրը երեկոյան Սևան հեռուստատեսությունում եթեր էր ապահովում հանդիպման նյութերը։ Այդ օրը 8 ժամին ես պետք է հեռուստատեսությունում ուղիղ եթեր դուրս գայի։ Ես գնում եմ հեռուստատեսություն, հաղորդմանը տեսնում եմ, որ հեռուստատեսությունում լարված մթնոլորտ է։ Հարցնում եմ, ինչ է պատահել, ինձ ասում են, որ ստուդիա են եկել մի խումբ մարդիկ հայյանքով, քաշքշոցով, հաշվի էին պահանջում ստուդիայի աշխատողներից, թե ինչի են բաց թողել եթեր իմ հանդիպումները և հանդիպման նյութերը։ Ըստ իրենց ասելու, չէ որ իրենք ունեին պայմանավորվածություն և կար հանձնարարություն իմ հանդիպումները հեռուստատեսությունում պետք է լուսաբանվել թռուցիկ ձևով։ Այդ խումբը իրենց անտակ է պահում, անպատկար, սպառանքներ տալով հեռացել են ստուդիայից։ Սևանցիները ճանաչում են բոլոր մասնակիցներին։ Միջադեպի հիմնական դերակատարներ էին այն մարդիկ, ովքեր տարբեր թաղամասերում կատարում են նույն տիպի արարքներ։ Հետագա իմ հաղորդումներում ես կաշխատեմ անդրադառնալ յուրաքանչյուրին նրանց բարոյական կերպարին, ինչ-որ չափով իրենց տնտեսական գործունեությանը, որի պահպանման համար էր արվում այս ամենը։ Սևան հեռուստատեսային ստուդիան գտնվում է Սևանի ազգային անվտանգության ծառայության բաժանմունքի անմիջական հարևանությամբ և այդ տարածքը ամբողջությամբ տեսանկարահանվում էր։ Ես ուղերձս ընտրողներին հեռուստաեթերով ուղղելուց հետո գալիս եմ աշխատասենյակ, աշխատասենյակից հեռազանգում եմ ազգային անվտանգության ծառայության պետին և ներկայացնում իրավիճակը, խնդրում եմ միջոցներ ձեռնարկել հետագա տարբեր զարգացումներից խուսափելու նպատակով։ Նորից եմ կրկնում, այդ ամբողջ տարածքը տեսագրվում է և հնարավոր չէր, որ ծառայությունում չնկատեին այդ կուտակումները և չլսեին աղմուկ աղաղակը։ Ծառայության պետը իր աշխատասենյակում էր, ինձ ասում է, որ ոչինչ չի նկատել և թող ստուդիայի աշխատողները բողոք բերեն։ Ինձ համար այլևս այս միջադեպից հետո վերջնականապես պարզ դարձավ, թե ինչ ուժերի հետ գործ ունեմ և ձևավորվեց հիմնարար կարծիք, որ միայն իմ ուժերի վրա պետք է հույս դնեմ, հետագա ոչ բարենպաստ զարգացումները կանխելու համար։ Մի քանի օր հետո Սևան քաղաքի տոնակատարությունների հավուր պատշաճ կարգով գրավոր տեղեկացնում Սևանի ոստիկանապետ Վիգեն Աղաքյանին, որպեսզի ապահովի հասարակական կարգի պահպանությունը։ Տոնակատարությունը սկսում ենք, քաղաքացիները, երթևեկող ավտոմեքենաները խառնում են իրար, սկսում է մի աննկարագրելի վիճակ։ Ստիպված քաղաքապետարանի և քաղաքացիների օգնությամբ կազմակերպում ենք մարդկանց անվտանգ տեղաշարժը, այսպես էլ ոչ մի ոստիկանության ծառայող չներկայացավ միջոցառման վայր։ Այս փաստեն յուրաքանչյուր սևանցի, ովքեր մասնակցում էին միջոցառմանը։ Այնուհետև սեպտեմբերի 21-ին տոնակատարության օրը նախատեսված էր հարգանքի տուրք մատուցել և ծաղկեպսակներ դնել արցախյան հերոսամարտի զոհվածների հուշամարտին, որը ի դեպ կառուցվել է իմ կողմից իմ միջոցներով 1973 թվականի դժվարին տարիներին։ Այնուհետև նախատեսված էր Անդրանիկի հրապարակում տեղադրված Անդրանիկի կիսանդրի բացման արարողությունը, որը նույնպես կառուցել եմ իմ ֆինանսական միջոցներով, նորից պատշաճ կարգով գրավոր տեղեկացրել եմ ոստիկանապետին, սակայն ոչ մի ոստիկան այդպես էլ չմասնակցեց տոնակատարությանը, չնայած այդ տոնը նշված է պետական տոների շարքում և չապահովեցին միջոցառման մասնակիցների անվտանգությունը։ Ճիշտ հակառակը, մեր քաղաքի կոլեկտիվների և ազգաբնակչության կողմից հարգանքի տուրք մատուցելուց մի քանի ժամ հետո զոհվածների հուշարձան ծաղկեպսակ էր դնում իր սակավաթիվ թայֆայի հետ։ Այդ մարդը իր ոհմակով մի խումբ
ստահակներով ամեն ինչ անում էր մթնոլորտը լարելու Սևան քաղաքում նպատակը մեկն էր։ Նա սպասում էր ըստ իրեն տված ազդարականի իր միջամտությանը, որը կապահովեր իրենց նախատեսված սցենարի իրականացումը։ Բայց այս մարդը, որը օրը ցերեկվա ժամերին 4 ժամ օգտագործում էր ստամոքսը լցնելու վրա, իսկ 4 ժամը իր հանգստի սենյակում քնելու, չգիտեր, որ իրենց ազդարարություն տվողին ես ավելի վաղուց եմ ճանաչել, եւ ինձ ծանոթ են նա մեթոդները։ Այս մարդիկ տեսնում են, որ ոչինչ չի ստացվում, ինձ վարկաբեկելու նպատակով Սևան ազգային պարկի ղեկավարության հետ միասին կազմակերպում են խողովակի գործ, իրենցպես անփույթ, անգրագետ ձևով։ Սևանի քաղաքապետարանի կողմից մրցույթ հայտարարած, մրցույթը շահած, կազմակերպության կողմից ապամոնտաժված 1961 թվականի ջրագծի մաշված խողովակները տեղափոխել են տալիս մի այլ տարածք գողության յուրացման պատրանք ստեղծելու նպատակով։ Այնինչ այս ջրագծի մնացած հատվածի խողովակների ապամոնտաժողները եւ գողացողները ոստիկանապետի թույլտվությամբ են ամեն ինչ արել եւ ապրում եւ աշխատում են միայն ու միայն իր հետ միասին կատարելով բազմաթիվ նման դեպքեր։ Այդ ժամանակ կազմակերպում են ազգային պարկի կողմից բողոք, գողություն, գրություն, որը ձևակերպում եւ ուղարկում են ոստիկանության ազգային պարկի տնօրենի տեղակալը, ով իր գրությամբ տեղեկացնում է բնապահպանական վնասի մասին տվյալ տարածքում։ Ինչպես ասում են, ափալ-թափալ կարում են քրեական գործ, նշանակում մեղադրյալ եւ գործը ուղարկում Մարտունիի քննչական բաժին։ Թե ինչու Մարտունիի, հասկանալի չէ։ Ինձ ուղարկում են ծանուցագիր Մարտունու քննչական բաժնի ներկայանալու համար։ Ինձ մոտ հանդիպումների գրաֆիկը շատ խիտ էր։ Դրա համար ես Մարտունի քննչական բաժին գրավոր տեղեկացնում եմ, որ այդ օրը հնարավորություն չունեմ ներկայանալու, քանի որ նախորդ հանդիպումներ են պլանավորված։ Եվ խնդրում եմ տեղափոխել մեկ ուրիշ օր, որն լրիվ օրինական ձևավորված պրակտիկա է։ Հաջորդ օրը Գագարին գյուղում առավոտյան շրջացի ընթացքում ինձ են մոտենում երկու ոստիկան եւ հայտնում, որ ոստիկանապետ Աղեկյանի հանձնարարությամբ եկել են ինձ բերման ենթարկելու։ Ես վերադառնում եմ իմ աշխատասենյակ, քաղաքապետարան, նորից ճշտում եմ իմ ուղարկած գրությունը տեղ ասել է թե ոչ։ Իսկ ներկայացնում են հիմնավոր հաստատումը, որ ստացվել է եւ Սևանի ոստիկանությունում եւ Մարտունի քննչական բաժնում։ Այս երկու ոստիկանին ծանոթացնում ծանոթագրերի կրկնօրինակների հետ, սակայն սրանք երկու ոտքը մի սոլի մեջ դրած ինձ պարտադրում են իրենց հետ Մարտունի գնալ։ Մի որոշ ժամանակ անց քաղաքապետարանի գործավար ինձ հայտնում է, որ ոստիկանապետը նոր ուժեր է կենտրոնացել ինձ Մարտունի տանելու համար եւ որ քաղաքապետարանի միջանցքը լցված է ոստիկաններով։ Ես ստիպված իմ փաստաբանի հետ վերցնելով այս ծանոթագրերի պատճենները գնում եմ Մարտունի քննչական բաժին։ Փաստաբանը ներկայացնում է քննչին եւ պահանջում ինձ բերման ենթարկելու հիմքերը, ինչը քննիչը չի կարողանում ներկայացնել։ Ուստի մեր ներկայանալուց 10 րոպե հետո մենք լքում ենք Մարտունի քննչական բաժնի շենքը։ Այնպես արագ, որ ճանապարհին վազանց են կատարում ինձ բերման ենթարկած ոստիկաններին։ Բայց արի ու տես, որ այս մարդու կառուցած տմարդի շոուն ստացվեց։ Բանը սպառվում է, իմ քաղաքապետարից դուրս գալուց հետո Հայաստանի Հանրապետությունում գործող գրեթե բոլոր հեռուստաալիքներով Սևանի բաժնի կողմից հաղորդագրություն է տարածում, որ բերման է ենթարկվել Սևանի քաղաքապետը խողովակների ապօրինի վաճառքի դեպքով։ Հարգելի ունկնդիր, կարճ ներկայացնեմ, որ այս խողովակ շոուն նույնպես ստացվեց եւ այս խողովակները նույնպես մնացին ոստիկանության կոկորդում։ Բայց եւ այնպես դուք պատկերացնում եք իմ ընտանիքի հոգեբանական վիճակը, ապրած ստրեսը։ Այս ձեռագիրը նույնպես ծանոթ ձեռագիր էր։ Ես Սևան հասնելու պես հանգստացեցի բոլորին, այդ թվում մեր տանեցիներին եւ անցա իմ սովորական գործին։ Այս գործողության քավորը նույնպես բարձրաստիճան սպա էր։ Այժմ էլ զբաղվում է բարձր զինվորական պետական պաշտոն, որին ես վստահում էի։ Այս խողովակները ձեռք բերելու համար ինքն էր ինձ խնդրել։ Հետևությունը թողնում եմ ձեզ, բայց ես չեմ իջնի իր մակարդակին եւ չեմ տա իր անունը, քանի որ մի անգամ ճաշակել եմ իր մոր եփած հայկական քրճիկ ճաշատեսակը։ Չնայած ինչ արած, այդ մարդը լինելով Գիժ Գագոյի խնամու ենթակա աշխատող, կատարում էր Գագոյի հազարականը։ Այս բոլորից հետո նախկին իշխանության իրավապահ մարմինների որոշ ղեկավարներ դեռ հորջորջում են եւ խորհուրդ են տալիս, որ ոստիկանությունը քաղաքացիական մեջ չներքաշեն։ Եղբայր, գոնե դուք մի խոսեք, սրանից էլ լավ ներքաշել ոնց է լինում։ Իսկ այժմ հերթական երկու հարցը ձեզ, պարոն Սերժ Սարգսյան։ Գեղարքունիքի մարզի Նորատուսի ռադիոլոկացիոն կայանը
իր 850 հեկտար հողատարածքով, հիմնական միջոցներով, շրջանառու միջոցներով, պահեստի մնացող, անշարժ գույքով, որը ժամանակին ուներ միութենական ստրատեգիական նշանակություն, կասեք, թե ձեր մերձավորները ինչ արժեքով ձեռք բերեցին եւ ով է ձեռք բերողը։ Երկրորդ, Սևանի իշխան ծրագիրը, որը ըստ ձեր ասելու ցանցային եղանակով նորվեգական եղանակ, պետք է արտադրել 50,000 տոննա իշխան եւ պետք է ապահովել 5,000 աշխատատեղ, հաղորդվել է բոլոր հեռուստաալիքներով, մի քանի անգամ տարբեր մարդկանց կողմից, կան տեսագրություններ, որի համար չգիտես ինչու ձեր հանձնարարությամբ Հայաստանի Հանրապետության պետբյուջեից հատկացվել է 9 միլիարդ դրամ։ Կարող եք ասել, ինչքան ձուկ է արտադրվել մինչև այսօր, մասնավորապես 2019 թվականի ընթացքում տրամադրված գումարը ինչի վրա է ծախսվել, ինչքան շահույթ է ապահովել եւ ինչքան գումար է հետ վերադարձվել բյուջե։ Շնորհակալություն հարգելի ունկնդիրներ, մինչև հաջորդ հանդիպումը։